Սելի այնակիցներ, այն որ խնդիրը կա, ակնհայտ է միայն արտագաղթի ծավալներից։ Արցախի հանրապետության քաղաքացիները, որոնք 20 թվականին մազապուրս տեղափոխվեցին Հայաստան, և 23 թվականին տեղափոխվեցին Հայաստան, նրանց մի էական հատված դուրս է եկել Հայաստանից, և ոչ թե դուրս եկավ երեք վաղը գնաց, որ ասենք դա տրանզիտային կայան էր Հայաստան, և մարդիկ միտք չունեին մնալ, ոչ, եկան, մնացին, փորձեցին աշխատել, փորձեցին տուն գտնել, չկարողացան, ընտանիք պայլու խնդիր ունեն, գոյության խնդիր ունեն, Քավլիսի, չենք ասում կառավարությունը որևէ բան չի անում, անում է, բայց արձագանքը, արդյունքը, որը մենք տեսնում ենք, չի կարող բավական լինել։ Լավ, միթե ցանկություն չկա մի հատ վերանայել, տեսնել ինչն է խնդիրը, ինչն է պետք շտկել։ Վերջիվերջո մեր բոլորիս, մեր պետության, մեր ազգի նպատակներից է բխում, որ Արցախը հայերը մնան Հայաստանի Հանրապետությունում։ Հետևաբար պետք է վերատեսության ենթարկել, շտկել այդ խնդրագրերը, որոնք այսօր իրականացվում են։ Ստեղ հարց բերվեց, որ դե նամակներով կարող եք այդ ամեն ինչ անել։ Նամակ կա, գնում է, պատասխանը գալիս է, թղթի վրա տառեր են, բայց դա պատասխան չի։ Այդ պծիչկային մշակույթը պետք է դուրս գա վերջը վերջը։ Որտեվ տառը դնում են թղթի վրա, ու նկարում են պատասխաննամակ և գալիս են։ Կարդում ես, համատում ես քո գրածը և պատասխանը, միակ ընդհանրությունը մեր սրբյան տառերն են։ Այս նաև դրանից խուսափելու համար ենք մենք ցանկանում ստեղծել այս հանձնաժողովը, որի օբյեկտիվ առաքելությունն է ուսումնասիրել այն ծրագրերը, որոնք այսօր իրականացվում են, և բարելավումներ առաջարկել։ Եվ ես հույս ունեմ, որ մեծամասնությունը կողմ կքվարկի այս հանձնախմբի ստեղծմանը։ Շնորհակալություն։